Ողջույն բոլորին, սիրելիներս, այսօր պարզ և հեշտ բաղադրատոմսով կպատրաստենք սերուցքային կրեմով շատ համեղ սպունգ տորտ։ Բիսկվիտը ես արդեն թխել եմ, վերջացրել եմ, պատրաստելու համար պահանջվում է 1 բաժակ ալյուր, 1 բաժակ շաքարավազ և 5 հատ ձու։ Բաղադրատոմսը և պատրաստման ընթացքը կարող եք դիտել իմ ալիքում, հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, ու անցնենք գործի։ Բիսկվիտը բաժանում ենք 3 հավասարաչափ մասի։ Այժմ հարկավոր է պատրաստել սերուցքային կրեմ, որի համար մեզ հարկավոր է սերուցք և 1 տուփ խտացրած կաթ։ Սիրելիներս, գնելուց ուշադրություն դարձրեք սերուցքի յուղայնությանը, լավ արդյունք ստանալու համար պետք է լինի 30%-ից ոչ ցածր։ Եվ շատ կարևոր է, որ սերուցքը լինի սառը վիճակում, օգտագործելուց առաջ լավ սառեցրեք, հակառակ դեպքում կրեմը չի ստացվի։ Հարիչով հարում ենք, 1-2 րոպե մինչ կրեմը մի փոքր կպնդանա, այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթ և հարում ևս 6-7 րոպե։ Երբ զանգվածը կդառնա պինդ և ամուր, դա նշանակում է, որ կրեմը պատրաստ է։ Քանի որ պատրաստելու եմ մրգային տորտ, մրգերը մանր կտրատում եմ։ Պատրաստեք ցանկացած սիրոպ և այսպես տարածեք բիսկվիտի վրան, որպեսզի տորթը ավելի փափուկ ստացվի։ Որից հետո պատում ենք կրեմով, շաղենք տալի մրգերը ու այդպես հերթականությամբ։ Տորթի վրա կարող եք կակաո փոշից անել կամ ձևավորել այլ կերպ ըստ ձեր ճաշակի։ Փորձեք պատրաստեք այս պարզ բաղադրատոմսով, կարծում եմ, որ դուք էլ կհավանեք, իսկապես շատ համեղ է ստացվում։ Հարցեր առաջանալու դեպքում գրեք մեկնաբանություններում, սիրով կպատասխանեմ։ Դե ինչ, սիրելիներս, եթե տեսանյութը ձեզ դուր եկավ, ապա անպայման լայքեք, բաժանորդագրվեք իմ ալիքին և հետևեք իմ նոր տեսանյութերին։